Արցախում կասկածներ կան, որ ադրբեջանական կողմը զոհված հայ զինծառայողների աճյունների massայական հուղարկավորություններ է կատարել։ Ազատության հետ զրույցում ասաց Արցախի մարդու իրավունքների պաշտպանի ժամանակավոր պաշտոնակատար Արսեն Սարաջյանը, նշելով, որ ըստ տեղեկությունների դա իրականացվել է ինչպես պատերազմական գործողությունների ընթացքում, այնպես էլ դրան հաջորդող շրջանում։ Կասկածները հիմնականում պայմանավորված են նրանով, որ այն վայրերը, որտեղ տեղի են ունեցել թեժ մարտերը, հիմնական մասը գտնվում է ադրբեջանական վերահսկողության տակ, եւ այս առումով որոշակի դժվարություններ են առաջանում հստակ ասել, որ իրոք կատարվել են այդ հաստատ ասել, որ այդ հուղարկավորությունը կատարվել են կոնկրետ վայրերում։ Սարաջյանի խոսքով հայկական կողմը պետք է ուղիղ, ինչպես նաև միջնորդավորված ռուս խաղաղապահների և Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հետ համատեղ բանակցի ադրբեջանական կողմի հետ հուղարկավորությունների հնարավոր վայրերը բացահայտելու ուղղությամբ։ Ինչպես նաև պետք է մշակվեմ բոլոր տեսակի տեղեկությունները, այդ թվում ամոլում շրջանառվող, եթե այդպիսի կան ու առաջկայում էլ, եթե լինեն, պետք է շրջանառվեն բոլոր տեղեկությունները, նաև պետք է որոշակի աշխատանքներ տանել ուղիղ պատերազմական գործողությունների մասնակից զինծառայողների հետ հնարավոր վայրերի բացահայտման ուղղությամբ։ Այս ընթացքում Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքներում որոնողական աշխատանքները շարունակվում են։ Թեև Սարաջյանի փոխանցմամբ միշտ չէ, որ ադրբեջանական կողմը պայմանավորվածությունները պահպանում է։ Հաճախ են դեպքերը, երբ արգելում են աշխատանքներ իրականացվեն։ Նախորդ տարվա նոյեմբերի 13-ից մինչ օրս հայտնաբերվել է 1374 աճյուն։ Երբ սկսել է որոնողական հրկարական ընդհանուր աշխատանքները, այդ ժամանակ արդեն քարտեզագրվել է ընդհանուր այն վայրերը, որտեղ մարտական գործողություններ են տեղի ունեցել, այն վայրերը, որոնք հիմա գտնում են Ադրբեջանի վերահսկողության տակ, այդ բնակավայրերում ամբողջությամբ պետք է իրականացվի որոնողական աշխատանք, ու ըստ ծրագրի այդպես էլ եղել է։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության խոսնակ Հունան Թադևոսյանի խոսքով, այս պահի դրությամբ արդեն վերավորոնողական աշխատանքներ են իրականացվում։ Եղել են դեպքեր, երբ նույն տարածքում տասնյակից ավելի անգամ են աշխատանքներ իրականացվել։ Օրինակ, արդեն չգիտեմ որ երրորդ անգամ Վարանդայի Ֆիզլու շրջանը, Ջրականի շրջանը, ընդհանուր առմամբ արդեն կա վայր, որտեղ 29-րդ անգամ են գնացել, մենք արդեն հաշվել ենք այդտեղ, և միևնույն է, նույն վայրերում շարունակում ենք իրականացնել։ Այսինքն մենք ներկայացնում ենք շրջանները, բայց օրինակ Ֆիզուլու շրջան, Վարանդայի շրջան, այնտեղ կան շատ բնակավայրեր, օրինակ Գյոջագյոզլու, Այբաստանլի, Կարախանբեյլի, այդպիսի Կարքաբազար, այդպիսի վայրեր կան, որ շատ մեծ է տարածքը, ծավալը բնականաբար աշխատանքի շատ է, և հաճախ ենք դրա համար այնտեղ իրականացնում աշխատանքներ։ Աշխատանքները կշարունակենք այնքան ժամանակ, մինչև իմանանք կոնկրետ, որ այլևս որևէ մասունք կամ ոսկոր չկա մնացած Ադրբեջանի վերահսկողության տակ Արցախի տարածքում, և նաև այնքան ժամանակ, մինչև Ադրբեջանը թույլ կտա, որ իրենց տարածքում, որը հիմա իրենց վերահսկողության ներքո է, այդ տարածքներում իրականացնենք աշխատանքներ։ Համենայն դեպս, այս պահի դրությամբ այդպիսի որոշումներ չկան, դեռ թույլատրում են, և դեռ մենք շարունակում ենք ամենօրյա աշխատանքը։ Թե քանի անհետ կորած կա, դերևս պաշտոնական որևէ թիվ չի հրապարակվում։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի ժամանակավոր պաշտոնակատարը թեև թիվ չնշեց, սակայն ասաց, որ անհետ կորած անձանց վերաբերյալ պաշտպանության բանակի և արտակարգ իրավիճակների պետական ծառայության հետ միասին աշխատում են ցուցակների վրա և պարբերաբար պաշտպանության բանակի միջոցով փոխանցում են խաղաղապահներին։ Պաշտպանության նախարարությունից ազատության հարցմանն ի պատասխան, թե երբ են ի վերջո հրապարակելու անհետ կորածների թիվը, չեն հայտնում, նշում են միայն, որ որոնողական աշխատանքները շարունակվում են։